Aziz dostlarım, yurttaşım inanmak istiyor ki arkadaşları anladılarmalı. İnceleme yapmışlar arkadaşlar. İnceleme var. Mevzudan sizlere beriyor. Bazmati sporda bulunmuş tanalı anlaşıştıcı numarası. İnceleme kovit, inceleme masnaki, yemişler arkadaşları bunatın. An hançetçarlığı yer ampatasyon. Yer istediğim herkatan akşam haftalı olduğum yavrumları dataran hınarlıkta hiç kıvet kanalıyım ve kadranki beraber yol fazla bağlıdır. Abenin kan bazmaki vartı zorun tüm gözün canlı tutartımı yürakan tür banakan mahtum oldu. Orinak bu petakan mağmine yer inçpes karoğer, hangarer, mi subyekti, ilk aktivleri vacarer, meray subyekti, այս հումը մտածել է ինչու պետք է Սիվա Համբարձումյանը ինձ որևէ բան առաջարկել եթե կարողացել է իր հարցերը լուծել արդեն բարձրագույն ղեկավարության հետ երկրի կարող է արդյոք մարդը մոռանալ որ միլիոնավոր դոլարների կաշառներ է տվել երկրի բարձրագույն ղեկավարներին հետո 7-8 հարցակնություններ ընդհատում հաջորդաբար վերհիշում է այսպես փոփած մանրամասները Անհասկանալի նաև թե ինչու է կաշառքը բոլորին տարբեր կանխիկ եւ միայն Գևորգյան Արմենին բազային փոխանցումով։ Ինչպես կարելի է կասկածի տարբերը հեղինակավոր բանկերի միջոցով փոխանցված գումարի ծախսման օրինականությունը եւ առավելևս հավատալ, որ կաշառք կարող է տրվել բանկային փոխանցման միջոցով։ Կարող է արդյոք այդ նույն բանական մասը հավատալ, որ 2008-ին իմ համար նախատեսված կաշառքի գումարը փոխանցվել է ինձ հետ որևէ առնչություն չունեցող տարբեր իրավական անձանց, որոնցից մեկում ես 10 տարի անց միայն պետք է անցնեի աշխատանքի։ Իդեպ ըստ մեղադրանքի ստացվում է, որ 2008 թվականին ես կարող էի ճանաչել Հայաստանի Հանրապետության իշխանապետության գործընթացները 2018 թվականին, քանի որ կառավարությունը դուրս է եկել եւ անցել եմ մեղադրանքում նշված ընկերությունում աշխատել որպես տնօրեն։ Եվ այս նմանատիպ բազմաթիվ անհասկանալի հանգամանքներ եւ հարցեր են։ Բացի դրանից, ըստ փորձագետների կարծիքի օրինակ, փողերի լվացման գործընթացի առանձնատկությունների հիմնականը, որպես կանոն, ցենտրալուց միջոցներով ծախման երկրի դարձասաման դուստերն են։ Ինչու այս դեպքում անհրաժեշտություն առաջացած Հայաստան փոխանցել արդեն արտասահմանյան հաշիվներում գտնվող գումարներ։ Հակառակ դեպքում, եթե չկան այս հարցերի պատասխանները, պարզաբանումներ առնել որտե պատասխանները, ինձ համար դժվար է հասկանալ, թե ինչի մասին է հանրապես խոսքը մեղադրանքը, եւ արդյոք ինձ մեղավորում ճանաչում եւ կոնկրետ ինչու։ Միջայտ հնչեցված այսպես խոսված մեղադրանքը ընկալում է որպես ընդհանուր շահերով փոխկապակցված մի խումբ պետական պաշտոնյաների եւ քաղաքացիական անձանց ցանցավոր համագործակցության դրսևորում։ Դրանք կայացում են նաև այն փաստը, որ գույություն ունի օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, որով արձանագրվում է այսպես կոչված քաշած ստանալու իմ առնչության բացակայությունը։ Իսկ այս պայմանությամբ կարող եմ միայն արձանագրել, որ արդեն 4 տարի է ենթարկվում եմ ապօրինի իրական հետապնդման, այն իսկ ունեցել է քաղաքական դրդապատճառներ և բազմաթիվ անգամներ սահվել եմ իմ իրավունքներ։